Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի աղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Հայաստանի զինված ուժերի նախկին գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Պարոն գեներալ, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Պարոն գեներալ, օրեր առաջ մենք տոնում ենք Շուշի ազատագրման օրը։ Կար մի ժամանակ, որ այդ օրը Հայաստանի թերևս ամենանշանավոր տոնն էր եւ ավելի բուրն էր տոնվում, քան օրինակ անկախության տոնը, բայց հիմա մի տեսակ այդ օրը փոխակերպվել է ինքնահեգնանքի, տարապանքի, քանի որ Շուշին զբաղեցված է ադրբեջանական զորքերի կողմից, հա, օկուպացրել։ Հիմա ուզում եմ մեր զրույցը սկսենք հենց Շուշից, խնդրեմ։ Մեր ամենից ցավոտ տեղն է, միանշանակ ձեզ հետ կիսում եմ այն միտքը, որ մայիսին մեր ժողովրդ ամենից հիշարժան տոնն էր, թեկուզ իր ստատուսով անկախության օրը ավելի բարձր է, բայց վստահ եմ, որ մեր բնակության կեսը առավազը չգիտի Արցախի անկախության օրը երբ է, մեդքան էլ չգիտի Հայաստանի անկախության օրը։ Բայց մայիսին գիտեմ բոլորը եւ գիտեմ, որ հիերատոնը եւ գիտեմ, որ ի՞նչ տոն էր։ Եվ այսօր դրամասին խոսելը մեզ ցավ է սապրում, որովհետեւ այդ հիերատոնից միա մնացել է մեկ տոն հայերենական մեզ պատերազմ սովետական ժողովրդի տարած հաղթանակի, որին նաեւ մեծ մասնակցություն է ունեցել հայ ժողովուրդը։ Բայց արդեն իրողություն է եւ այստեղ այս իրողությունը պիտի ստապ գնահատես եւ հետեւություններ կատարես։ Ես ուզում եմ համեմատություններ բերել, ինչու Շուշին ազատագրվեց եւ ինչու ընկավ։ Եվ ինչու ընկավ։ Ըստ իմ խորը վերլուծության վերլուծուց հետո ես բազմաթիվ անգամ դեռևս 10-20 տարի առաջ երբ ինձ հարց են տալիս, այդ ինչպես դուք կարողացաք Շուշին ազատագրել, որովհետև ուժերի հարաբերակցությունը իօքուտ մեջ չէր, հակառակորդը մեզ գերազանցում էր մի 10 անգամ, մենք գտնում էինք շրջափակման մեջ, չունեինք ցամաքային կապ Հայաստանի հետ, ժողովուրդը ավարյասովի մատնված էր, չկար լուս, հոսան, գազ, ուտելիք, վառելիք ոչ մի տեխնիկայի համար, Ղարաբաղում կարող է օրվա ընթացքում 10 ավտոմեքենա շարժվել, բայց Շուշին կարողացանք ազատագրել։ Որտեղ մի պարզ ճշմարտություն կար, այն ժամանակ չկար մեկ հայ, որ չէր ուզում Շուշին տեսնել հայկական։ Չկար մեկ տղամարդ, որ չէր ուզում Շուշի ազատագրման ինքը մասնակից լիներ։ Դա է վերել հաղթանակի, ուրիշ ոչ մի բան։ Այդ ներուժը ոգին տարբեր տեղերից ինչ որ երբնական ուժով ներծծվել են տղաների մարմնի մեջ, որոնք գրոհել է Շուշին, եւ Շուշին շատ հեշտությամբ ազատագրվել։ Ինչու Շուշին անգամ ապրեց, որտեվ սերունդ մեծացավ, որը գտա, որ Շուշին հայկական չէ, դժվար է, դժբախտ եւ դժգույն է։ Եվ այսօր այդ սերունդը եւս դրա մասին արտահայտում է, որ Շուշին երբեք հայկական չի եղել, բանակցությունները տարբեր ժամանակ այդպես է եղել, ինքը ինչը ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը։ Դրա համար Շուշին ընկավ։ Ես այն չի համար եմ ասում, ընդհանրապես բոլոր նպատակներդ, որ քո առջև դնում ես, դու պիտի ինքդ քո մեջ համոզվես, որ դա այդպես է։ Եթե դու անում ես անելու համար, ցույց տաս, որ դա անում ես, երբեք հաջողություն չես ունենա։ Պարոն գեներալ, վերջերս մի տեսակետի եմ անդադ հանդիպում, որ ոչ մենք ենք ռազմական տեսանկյունից գրավել Շուշին եւ ոչ էլ ադրբեջանցիները, երկու դեպքում էլ Շուշին հանձնվել է։ Ես չեմ, այդպես չէ, երկու անգամ էլ Շուշին գրավվել է։
Եվ մենք ենք գրավել եւ հակառակորդն է գրավել։ Այդ գեղարվեստական տեսաբանությունը թողեք մի կողմ։ Հա։ Չգիտեմ, ինքնարտ հարասման, չգիտեմ, Շուշին գրավել է։ Եվ մենք ենք գրավել, մենք ազատագրել ենք ռազմական գործողությունների ընթացքում գրավել եք եւ ազատագրել եք եւ նույնը ինչ որ կատարվել է, այսօր կատարվել է Ադրբեջանի կողմից։ Եվ ես զինվորականներ իսկ հասկանան ցանկացած որոշում կայացնելու ժամանակ, եւ դու ինչ որ մի որոշում ես կայացնում, որ կյանքի կոչ է, չէ՞, սկզբնական փուլը ղեկավարը իր մոտ ձևավորում է մտահղացում, ինքնա միտքը ձևավորում դեպի ուր է տանելու իր զորքը այդ խնդրի կատարման ժամանակ։ Ինքը դա բավականին ամենից կարևոր կետն էր որոշման կայացման։ Եթե այդ մտահղացման մեջ դու կարողանում ես քո խնդիրը տեսականորեն փուլ առ փուլ ինչպես ես կատարելու եւ ինչպես ես կյանքի կոչելու, ապա դա շատ հեշտությամբ դառնում է որոշում, քո կայացրած որոշումը շատ հեշտ է լինում քո ընտանիքների համար եւ այդ որոշումները կյանքի են կոչում։ Ես այսքան ասում եմ նրա համար, որ այսօրվա իշխանավորը, այսօրվա երիտասարդը, որը այսօր ուզում է որոշում կայացնել, ինչ որ նպատակ ունի, ինչ որ խնդիր կատարելու, ինքը պիտի իր քայլերի հաջորդականությունը սկզբից մինչև վերջ հասկանա, ինչպես է իրականանալու։ Ոչ թե ռուսը ասաց, ասպես նա ավոս։ Անեք ինչ կստացվի, հետո կշարունակ։ Պարոն գեներալ, ձեզ համար պարզ է, թե ինչու է Շուշին ընկել։ Մենք արդյոք կարող ենք այն պաշտպանել, չհանձնել։ Ալբիս, նայեք, իչա, եթե վերցնում եք այն ստացած իրողությունը, ինչ որ ստեղծվել է, իհարկե ոչ։ Չեն կարող։ Ամսի 6-ի ստեղծված իրողության պայմաններում ոչ։ Այդ իրողությունը, որ մենք ունեցել ենք ամսի 6-ին, Շուշին դատապարտված է եղել ակման։ Անկախ նրանից, ով է այդ պահին, խոսքը վերաբերում է նոյեմբերի 6-ին։ Մենք պիտի անդրադառնանք, ինչու հասանք Շուշի մատուցներ։ Ինչու ընկավ Հադրութը, ինչու Ջաբրայիլը եւ Պոլարփուլ։ Հասկանալի։ Եվ այդպես հետադարձ, ինչու սկսեց պատերազմը, ինչու երրորդ օրը հակառակորդը կարողացավ ճեղքել մեր պաշտպանությունը։ Ու տարբեր խնդիրներ կա, որ չեմ ուզում ասել, թե ռոմ անդրադառնալ։ Սրան պետք է անդրադառնանք եւ այս վերլուծությունները դա պետք է անենք, որպեսզի հասկանանք հետագայում ինչ ենք մենք անելու։ Իսկ ես համար պարզ է արդյոք, թե ինչ ճակատագրի պետք է արժանանա Շուշին։ Ինքը հավերժ պետք է մնա Ադրբեջանի տիրապետության տակ, թե ինչ որ մի օր մենք կարողանանք այն հետ վերցնել, թե կլինի երրորդ տարբերակը, այսինքն նրա վերցնել չվերցնել այլևս էական չի լինի եւ այնտեղ կձևավորվի հայ-ադրբեջանական համագոյակցություն, իրար հետ կողքի կապրեն, ինչպես օրինակ Երուսաղեմում հրեաներն ու արաբները կամ Ստրասբուրգում ինչպես ֆրանսիացիներն ու գերմանացիները։ Չէ՞ որ երկուսից համարը դա հոգևոր քաղաքի արդեն դարձել Շուշին։ Նայեք, Երուսաղեմում հրեաները եւ արաբները հաշտուաներով չեն ապրում։ Այդ համատությունը դեղին չի։ Ստրասբուրգը դա եվրոպական ժողովուրդ է, որը ընդհանրապես չի համապատասխանում մեր ժողովրդի եւ մեր հարևան ժողովրդի մենտալիտետին։ Ես նոր անդրադարձա, ինչու անդրադարձա, որ այդպես ինչ կարա լինի։ Եթե քո մոտ կարող ես ձևավորվես, ձևավորը Շուշի ինչ ա լինելու, ապա դա հնարավոր է կյանքի կոչած։ Ես ձեզ վստահեցնում եմ, երբ այդ մտահղացումը իմ մոտ կարողանամ ձևավորեմ, Շուշի լինելով հայկական, ես դրա մասին համապատասխան մարմիններին կհնչեցնեմ։ Հասկանալ է, պարոն գեներալ, մի փոքր խոսենք արտաքին քաղաքական հիմնախնդիրների վերաբերյալ։ Այսօր հետաքրքիր հայտարարություններ են եկել ադրբեջանական կողմից։ Սկզբում արտգործնախարարը Բայրամովը խոսեց նույն 5 կետերի մասին, դա մենք քննարկել ենք մեր տաղավարում, եւ նշեց, որ հայկական կողմը ի պատասխան 6 կետեր է ներկայացրել,
բայց ըստ իրա այդ հայկական ներկայաց հայերի կողմից ներկայացված 6 կետերը ոչ այնքան առաջարկներ են, այլ արձագանք, իսկ արտգործ նախարարի տեղակալը արդեն բարձրացրեց անկլավների հարցը, նշեց, որ դեմարկացիայի դերիմիտացիայի համատեքստում Ղազախի շրջանի 7 գյուղերը եւ Քյարքին, այսինքն Տիգրանաշենը պետք է վերադարձվեն։ Ադրբեջանի տեսակետը կարող է այդպես լինել եւ դա հասկանալի տեսակետ է, բայց կարծում եմ դելիմիտացիա եւ մարկացիայի արդյունքում հարցեր կա, որոնք շատ պիտի մեկը մյուսին փոխարինվի, որտեւ մենք ունենք նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքներ, որոնք գտնում են Ադրբեջանի այսօրվա տիրապետության տակ։ Արտաշենը Ну Արցախը Սեբլիջը այստեղ շատ քրտնաջան աշխատանք պետք է տարվի, բավականին երկար եւ դժվար, որպեսզի ու դնենք այնպիսի սահման, որը հետագայում սպառնալիք չլինի մեր սահմանային բանակիչների համար եւ մեր ինֆրաստրուկտուրաների կոմունիկացիաների համար, որտեղ միջազգային օրենքները դա թույլ է տալիս եւ դրանից կարելի է օգտված։ Օրինակ մեկ կետ կարամ հնչեցնեմ, եւ դելիմիտացիա է դեմարկացիա ժամանակ սահմանը անցնում է մեկ կողմի բնակավարի կողքով, ապա այդ բնակավարից հակառակորդը հեռանում է մեկ ուրիշ տեղով, զիջումա տարածք, որտեղ բանակիչը, որը ապրում է սահմանում, նա չպիտի ամեն օր զինվորական տեսնի, նա չպիտի ամեն օր զենք տեսնի։ Իրավունքների խախտումը։ Այո, իրավունքների խախտումը։ Ну, բավականին դժվար եւ երկար աշխատանք է, որ պիտի կատարվի։ Ադրբեջանի տեսակետը իրենք հնչեցնում են, ցավոք վատնեն է, որ մենք չենք մեր տեսակետերը հնչեցնում, որպեսզի մեր հասարակությունն իմանա մեկ ուր է գնում։ Եվ այսպես սպասում են, թե Ադրբեջանը ինչ կասի եւ մենք ինչ կարձագանք ենք։ Անկախ նրանից մենք ինչ վիճակում ենք գտնվում, բոլոր դեպքերում նախաձեռնությունը միշտ քեզ օգուտ է բերում։ Դու միշտ պիտի նախաձեռնող լինես, մեկ քայլ առաջ քո հակառակորդից կամ քո ապանենտից առաջ պիտի դու միտք արտահայտես, որ խոսակցությունը կամ բանակցությունները ձևավորի այդ մտքի շուրջ։ Եթե դու սպասում ես Ադրբեջանը քո հակառակողմը ինչ միտք արտահայտի եւ դրա շուտ դու պիտի բանակցես, այդտեղ լուրջ հաջողություններ չես։ Տեսեք, Հայաստանի վարչապետը բազմիցս հայտարարել է, որ Հայաստանում կան ադրբեջանական տարածքներ եւ փոխարենը Ադրբեջանում կան հայկական տարածքներ։ Սա մեզ հիմք է տալիս առնվազն ենթադրելու, որ Հայաստանում այնուամենայնիվ հակվածություն կա այդ անկլավ կոչվածները վերադարձնել։ Կարծես եմ ես չգիտեմ գախտիկ, կարծեմ մեկ անգամ հնչեցրել եմ, բայց եւս մեկ անգամ հնչեցրել եմ։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը միջև ստորագրելը բազմաթիվ քննարկումներ է եղել։ Եվ փաստաթղթի մեկ օրինակի մեջ եղել է նաեւ այն ժամանակ, որպեսզի Թավուշի շրջանի այդ գյուղերը պետք է վերադարձվի այդ նույն փաստաթղթով։ Պետք է ժամկետներ նշեմ, բայց այդ կետը հանվել է։ Եվ կարծում եմ հանվել է, որպեսզի հետագայում երկրորդ փուլում այդ գործընթացը իրականացվի։ Այդ հարցը Ադրբեջանը դեռևս նոյեմբերի 6-ին մեր առջև դրել է։ Դուք բայց ի՞նչ եք կարծում, ճիշտը որն է, ինչի՞։ Պետք է տրվեն այդ տարածքները, թե պետք է պնդել, որ չէ, դա արդեն փաստա արտոնագրված այնտեղ մարդիկ են ապրում եւ այլն։ Ես ասացի, որ Հայաստանի Հանրապետության սահմանը պետք է նաեւպեսի, որպեսզի հետագայում այս սահմանի պահպանությունը ավելի քիչ ծախսերով, ավելի քիչ ուժերով հնարավոր լինի ավելի ամուր պահած։ Եվ ամ բնակավարները, որոնք գտնում են սահմանին, այդտեղի բնակչությունը պետք է լինի անվտանգ։ Հասկանալի։ Որոնք գեներալ, մի փոքր խոսենք ներքաղաքական լարված իրավիճակի մասին։ Իրավիճակը իսկապես լարված է, անդիմությունը դուրս է եկել փողոց, եւ հիմնական պահանջը այն է, որ այս իշխանությունը
փորձում են հանձնել Արցախը, հանձնել Հայաստանի տարածքները եւ իրանք ուզում են կանգնեցնել այս իշխանության իրենց ձևակերպում քայքայիչ քաղաքականությունը։ Դուք ինչ կասեք։ Իսկապես խաղաղասեղանին Արցախը փրկելու հարց կա դրված, թե ուղղակի գործում ենք ներքաղաքական մրցավազքի հետ։ Չեմ կարա ճշմարտությունն ասեմ։ Ինչու՞։ Ահա հիմա ճշմարտության կարիքը ամեն ինչ շատ մենք ունենք։ Ժողովուրդը պարագայն ոչ։ Արցախի հարցում ամեն ինչ անդառնալի է։ Դրա համար ես չեմ ուսում ես հարցին անդրադառնամ։ Արցախը տալու են, տվել են։ Թե տրված է։ Սա հարցերն են, որոնք պարզաբանման կարիք ունեն։ Եվ կարծում եմ մեր հարցազրույցից հետո վարչապետի կառավարության եւ ազգային ժողովի նիստի ժամանակ կատարած հայտարարությունը գաղտնիքների որոշակի բացահայտում է եղել, բայց ոչ ամբողջական։ Մեր նախորդ հարցազրույցը։ Հա, մեր նախորդ հարցազրույցից հետո հաջորդ օրը վարչապետի կառավարության նիստում անդրադարձել են պրոբլեմներին։ Նույն հարցերին, ինչ որ մենք քննարկել էինք։ Այո, մենք բարձրաձայներ ենք հաստատ։ Հիմա ուզում եմ ասեմ, որ դա ամբողջական բացահայտումը չի։ Եվ իմ կողմից փակագծերը բացել է ճիշտ չի, որովհետև դա պիտի կատարի այսօրվա իշխանությունը եւ պարզ հասարակության առաջ պիտի դինի այն իրողությունը, ինչ որ մենք ունենք, ինչ որ կատարվել է մինչեւ օրս եւ ինչ ակնկալիքներ մենք ունենք հետագայում։ Իշխանությունը որոշակյուն բացել է արդեն փակագծերը, նշել է, որ միջազգային հանրությունը իրենցից ակնկալում է իջեցնել Արցախի կարգավիճակի նշաձողը եւ ստանալ նույն միջազգային հանրության աջակցությունը եւ կոնսոլիդացիա։ Գեծ տեսակետը չկա այդպեսի։ Նշաձողի իջեցում չկա։ Չկա այդպեսի պահանջ։ Նշաձողը որտեղ է իջեցել։ Արցախի նշաձողը, ես ասել եմ, հատակից ներքևը ուր իջեցել են։ Նկատի ունի, մենք համակերպենք դրա հետ, մենք։ Ձեզ ով է հարցնում բաց այսօր։ Մեր կարծիքը չեն հարցնում։ Դուք չեք տեսնում, որ չեն հարցնում։ Վարչապետը վերջին 3 հանդիպումների ժամանակ Արցախի մասին կամ մեր որևէ պետական պաշտոնյա հանդիպումների ժամանակ կարողացել է որևէ մի հարց բարձրացնել Արցախի վերաբերյալ։ Վերջին հանդիպումը եղել է Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը կարող են տարբեր հարցեր քննարկել։ Մեր խնդրումը վերաբերում է Ադրբեջանին։ Խոսքը վերաբերում է Ադրբեջանի հետ բանակցությունների ընթացքում։ Եթե կա գետ մեկ օրինակ բերեք, որ նոյեմբերի 9-ից հետո մեր երկրի քաղաքական իշխանությունը տարբեր մակարդակներով կարողացել են բանակցել Ադրբեջանի հետ Արցախի հարցով։ Այսինքն Ադրբեջանը չի խոսում։ Իհարկե ոչ։ Իսկ անունը ի՞նչ է դնում, որ չի խոսում։ Անունը դնում է ասմամսենին պայմանագրի ստորագրել է, վերջ։ Իսկ մենք ի՞նչ ենք ասում, համակերպվում ենք դրա հետ։ Մենք ես չեմ կարող ասեմ, այսօրվա իշխանավորը կարող ասա ինչ ասի։ Այլ ընտրանք ունեն, պարոն Հակոբյան։ Կարպես ես չեմ կարա այլ ընտրանքը այսօր ասել կա, թե չկա, որովհետև որպեսզի կարողանաս այլ ընտրանք տեսնես, պիտի ամբողջական փաթեթին, ինչպես բանավոր բանակցությունների մասին, պայմանավորվածությունների մասին, այսօր գրավոր բոլոր փաստաթղթերի եւ բոլոր բանակցությունների եւ միջավայրը, որտեղ մենք այսօր ապրում ենք, մեր շուրջ ինչ է ձևավորված, պիտի թերապետես, որը ես չեմ թերապետում։ Սա այս բոլոր իրավությունները իմի բերելով կարող ես իրավիճակը գնահատել եւ ինչ-որ առաջարկություն անել։ Եթե դու դրա չես թերապետում, բոլոր առաջարկությունները ինքը վերացական հայտարարություններ է լինելու, որը իր հետեւում որևէ
հիմք չի ունենալու։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը վերջերս մի փոքրիկ հոդված գրեց, որտեղ այսպեսի մի միտք ասեց, որ ոչ թե Նիկոլ Փաշինյանն է կապիտուլացվել, այլ Հայաստանի Հանրապետությունը։ Հետևում է, որ Հայաստան պետությունը ունի պարտավորություններ, եւ հիմա ով է լինի Նիկոլ Փաշինյանի փոխարեն, Ռոբերտ Քոչյանը, թե Սերժ Սարգսյանը, եւ թե նույնիսկ Իշխան Սաղաթելյանը, միևնույն է, դրանից ոչինչ չի փոխվելու, եւ ստիպված մենք պետք է այդ անենք այն, ինչ հլու հնազանդ անենք այն, ինչ մեզ պարտադրում են։ Համաձայն եք այս պնդման հետ։ Առաջին նախագահի որպես քաղաքական գործից խորը հարգանք ունեմ իր նկատմամբ, որպես իրավիճակը ճիշտ գնահատող եւ համարձակ հայտարություններ անող, բայց մեկ ուղում ասեմ։ Ուղում, մենք Հայաստանի Հանրապետությունը պարտվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, ղեկավարությամբ։ Սա ֆիքսենք, որ սա է, որտեղ ժողովուրդը ինքն իրեն չի պարտում, ղեկավարն է տանում պարտության կամ հաղթանակի։ Եվ ուզում եմ ընդհանրապես բոլորն իմանան, որ պարտության համար և հաջողությունների համար պատասխանատուն շարժիչ ուժը ղեկավարն է։ Չի լինում ինքը դու վերևի ղեկավարման գլխին նստես, քո ներքևից քեզ տանեն, գլուխը պիտի գնա, որպեսզի մարմնի հետևից շարժվի։ Եթե գլուխը մտքով չի գնում առաջ դեպի հաջողություն կամ անհաջողություն, մարմնի չի գնում։ Եթե տեսականորեն մենք երկիրը պատկերացնենք այդպես, որպես մարմին, իսկ երկրի ղեկավարը որպես գլուխ։ Հիմա եթե պարտված ղեկավարը փոխվի, մեր վիճակը կբարելավի, բանակցային իրավիճակը ավելի դրական կլինի, թե չէ։ Երկու տարբերակ կա։ Մեկը, որ նոր ղեկավարը ընդունում է այն իրողությունը, ինչ որ այսօր կա, եւ շարունակում է բանակցային այն գործընթացը, ինչ որ պլանավորել է կամ ինչ որ պայմանավորվել է Նիկոլ Փաշինյանը։ Կա երկրորդ տարբերակը, մերժել այդ բոլորը և առաջարկել սեփական տարբերակ։ Իս մերժումը չի նշանակում պատերազմ։ Ես ավարտեմ խոսքս։ Այո, ներողություն։ Մի եթե դու մերժում ես, ես անընդհատ անդրադառնալու եմ, չգիտեմ, ինչի հատպես դու այդ որոշումը կայացնում ես։ Այդ քո որոշման հիմնավորվածությունը և ապահովումը պատասխանատուն դու ես։ Կա ուժեր, ռեսուրս, միջոցներ, գաղափարներ, որ դա կարաս կյանքի կոչես։ Եթե դա կա, ապա օր առաջ այս իշխանությունը պետք է վարատի։ Դուք տեսնում եք այդ գաղափարը։ Ես որ տեսնեմ, կգնամ փողոս, կգլխավորեմ։ Իրանք մի հետաքրքիր առաջարկ են անում։ Իրանք ասում են, չէ, եկեք ոչ մերժենք, ոչ էլ համաձայնվենք, եկեք սառեցնենք եւ պապանենք այս ստատուս քվոն։ Միջև մենք վերականգնվենք, մի քիչ ուժեղանանք։ Զինվորական բանը մեջ կարող է քաղաքական դաշտում այդպիսի բաները աշխատում, ա զինվորական մտքի մեջ այդպես չի լինում։ Ես չեմ կարող այդպիսի մտքերը տեղավորեմ եւ մեկնաբանեմ։ Հնարավոր չի սառեցնել։ Ես չեմ կարողանում դա տեղավորել։ Ինքը սառեցրածը լավ բան չի, գիտեմ։ Իսկ ինչպես եք վերաբերվում վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն պնդմանը, որ այս պատերազմը Շուշիի համար էր։ Սուտ ասում։ Այս պատերազմը Ղարաբաղի համար էր։ Դեպ պատերազմի ընթացքում, ինչպես ասում են, ապետիտ պրիխոյդ վավրեմ է եդը, Ադրբեջանի մոշտ նաև ախորժակ առաջացավ Սյունիքի հանդեպ։ Ա, Սյունիքի հանդեպ ախորժակ։ Այսինքն Սյունիքին վտանգ է սպառնում։ Այո։ Ինչ վտանգ, ինչ տեսքով, ամբողջական օկուպացիա, ինչ որ մասի։ Կարպիստանք, ես հիմի դարնում է, որ դա հայտարարում է մեր հակառակորդ։ Բաս տեքստով հայտարարում։ Հայտարարում է պաշտոնական լրատվամիջոցներով և պաշտոնատար ամենից բարձր պաշտոնյաների կողմից։ Ես մի հավելում անեմ, էլի։ Եթե դա դուք չեք լսում և լուրջ չեք ընդունում, ես չեմ կարողանում դա չլսել ու լուրջ չընկալել։ Երբ իրենք պահանջում են Ջաբրայելը, դա տրամաբանության մոտ էր, բայց Սյունիքը ուրիշ պետության տարածք է, իրենք ինչ իրավունք ունեն ինչ-որ ոտնձգություն անել, ո՞նց են դա արդարացնելու, ո՞նց են իրավական տեսանկյունից հիմնավորելու,
Ով պետք է դա ընդունի ընդհանրապես աշխարհում։ Գոնե մեկ այդպես իրավունք չունեք խոսելու։ Ահա։ Որտեւ 30 տարի մեզ մեղադրում են, որ օկուպացրել եք Ադրբանը, Ջաբրայելը։ Բայց մեկ, որը մեկ է դրա լսում եք։ Նույն իրական է։ Լավ։ Այսօր Թուրքիան մտածա Իրաք։ Ով գիտի դա, ով է խոսում դրա մասին։ Այսօր Թուրքիան մտածա Սիրիա։ Ով է դրա մասին խոսում։ Այսօր Թուրքիան մտածա Կիպրոս։ Ով է դրա մասին խոսում։ Այսօր Ադրբեջանը մտածա Հայաստանի սուվերեն տարածք։ Ով է դրա մասին խոսում։ Այսօր իշխանավորներն են, արդեն որ հարցրես, կարող մոռացած լինեն, որ հատվածներում է հակառակորդը մեր տարածքում։ Կա տես բան, մենք էլ ենք մոռանում։ Դրա համար ու ապրում ենք դրա հետ միասին։ Դրա համար ամեն ինչ բացառել չի կարելի։ Լավ, մի փոքր խոսենք վարչապետ Փաշինյանի մի փոքր այլ պնդումների մասին։ Ինքը նշում է հղում անելով Սերժ Սարգսյանի 2018 թվականի հայտարարությանը, որ Սերժ Սարգսյանը երբ որ ազգային ժողովի անդամից նշեց, որ բանակցությունները մտել են փակ ուղի, քանի որ Ադրբեջանը անիրական պահանջներ է դնում, անիրականանելի։ Հիմա ասում է, պատրաստվում է բռնկվել, որտեղ նույն պահանջները իր արժևել են դրվել, եւ ինքը չէր կարա դրանք բավարարել, եւ ինքը փորձել է պայքարել եւ հաղթել։ Գեցե Նիկոլ Փաշինյանը։ Ինչ ասեմ։ Բայց հողում անում Սերժ Սարգսյանին։ Ինչ կապ ունի Սերժ Սարգսյանը ինչ հայտարարել։ Սերժ Սարգսյանը իր արած հայտարարությունը ապահովել է։ Չի թույլատրել հակառակորդը ներխուժի մեր տարածք։ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ դիմել է իր ազգային ժողովին, որտեղ ազգային ժողովը պիտի հաստատի բանակի բյուջեն եւ ֆինանսավորում պիտի հատկացնի, որպեսզի ավելի մեծ ծախսեր կատարի, եւ այդ հայտարարություններից հետո մենակ 220 միլիոն դոլարի զինամթերք սպառազինությունն է ձեռք բերվել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ չընդունում դա։ Գեցե, բայց պիտի կարողանաս կյանքի կոչել։ Հավայի խոսելով, այս լոզուգներ ասելով, ես չեմ ընդունում։ Լավ գաղափարներ, ինչքան ուզում եք, ես կարպիս այս տաղավարում հնչեցնեմ։ Վստահ եմ կարող եք։ Չեմ կարող, իմ լեզուս չի պատում, չեմ կարող այդպիսի բառեր ասել։ Ոդի իմ ասած ցանկացած խոսք ես պիտի կարողանամ ապահովել։ Եվ ղեկավարի հատկությունը հենց դա պիտի լինի, որ ինքը իր ասած նպատակները պիտի պատկերացնի ինչպես է կյանքի կոչելու։ Թե չէ լոզուգներ հայտարարել, նպատակներ, չգիտեմ, բարձր խոսալ, չգիտեմ։ Եվ հետո ասել, բայց ես ինչ անեմ, դե ժողովուրդը, բա ես մեկը ձեզ չստացվեց։ Գիտեք, վերջերս ինչ տեսակետ եմ հանդիպել։ Իշխանության ներկայացուցիչները ասում են, որ փառք Աստծո, որ պատերազմի ժամանակ իշխանության ղեկին ԿՊՆ-ը եւ Նիկոլ Փաշինյանը, եթե պատերազմը տեղ ուներ հանրապետականների օրոք եւ Սերժ Սարգսյանի օրոք, ապա ադրբեջանցիները Հայաստանն էին գրավելու։ Բացարձակ էշությունը։ Սուր եք արձագանք։ Արձագանքում այնպես, ինչպես կա։ Եթե Սերժ Սարգսյանը լիներ գլխավոր համանատարը, արդյունքը այլ կլիներ։ Իդ միանշանակ այլ կլիներ։ Մարդ, որը բանակից հասկանում է, որը գիտի խնդիր առաջադրելը, որը գիտի վերահսկելը, որին չեն կարող խափել, սա արդեն նշանակություն ունի։ Սերժ Սարգսյանը բազմաթիվ անգամ ապացուցել է, որ ինքը կարա առաջնորդենի ղեկավարի եւ իր նպատակներին հասնի։ Բացառության մեկ դեպքի։ Որ դեպքի։ Որի համար չիներու։ 2018 թվականի հեղափոխությունը նկատի ունեք։ Այո։ Պարոն գեներալ, լավ, ձեր նշած կամ ձեր մատնանշած վտանգները իսկապես լուրջ մտահոգության պատճառ են դառնում։ Ո՞նց մենք պաշտպանենք մեր երկիրը։ Շատ հեշտ։ Օրինակ նույն Սյունիք։ Այս անցած անգամ ասել եմ, հիմի կարամ նորից հնչեցնեմ, որոշակի գործ ընթաց սկսել եմ, բայց շատ թույլ։ Այսօր նորից եմ ասում, պիտի բաց ճշմարտություն ասվի,
դիմի ժողովրդին։ Ժողովրդի թիկունքում այս բարդ խնդիրները առանց ամբողջ ժողովրդի նաև ընդդիմության աջակցության ինքը չի կարողանալու իրականացնել։ Բոլորը պիտի իմանան, որ մենք այսօր մեր վիճակը բավականին բարդ է, վտանգը իրական է։ Պատրաստմի վտանգ կա, պարոն Հակոբյան։ Նորից եք, դուք ուզում եք այդ բառը ձեզ պոկեք և վերնագիրը դա դնեք։ Չէ, պատերազմի վտանգ ամեն վարքյան կա։ Ինչ իսկապես հետաքրքիր է։ Պատերազմի վտանգը լինելով է 2000 տարի հետո էլ Հայաստանի հանդեպ, այդ իմացեք։ Իրողությունները ինչպես կձևավորվի այդ պահին։ Պատերազմը ցանկացած ժամանակ ցանկացած երկրում սկսվում է։ Երբ որ քո հակառակորդը նպատակ ունի քո տարածքում, իսկ դու դրան վիճակի չես դիմակայելու, ցանկացած ժամանակ պատերազմ սկսելու, առանձնապես արևելյան երկրներում, որտեղ որ է հարց վերջնական կարգավորող արժի, որտեղ այս ժողովուրդը այնպիսի պատմություններ են ապրել տարբեր դարաշրջանում և ամեն մեկը հիշում է իր պատմությունը իր ցանկացած դարաշրջանում։ Պարոն Հակոբյան, կներեք, բայց նորից եմ ասելու, վստահեմ ձեզ դուր չգա, բայց ասեմ, դուք անդրադ ինչ-որ մեծ խորհրդավոր ճշմարտության մասին եք խոսում, ինչը կրկնապատկում է մեր հետաքրքրասիրությունը, ինչ ճշմարտության մասին է խոսքը։ Միգուցե խոսքը նրա մասին է, որ Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում և դա պետք է ասի։ Ճշմարտությունը այն է, որ երկրի վարչապետը ժողովրդին պիտի ասի, որ ամսի 6-ից մինչև 9-ը ինչ է տեղի ունեցել, ինչ որոշման է եկել ինքը և իր որոշման կետերը ինչպես է իրականացնելու։ Այդ է։ Բայց եթե այդպեսի փակագծը բացի ընդդիմությունը, պատկերացնում եք ինչ կանի։ Հայաստանում հեղաշրջում կլինի։ Ես չեմ կարծում, որ ընդդիմությունը այնպիսի մարդիկ են, որ իշխանությունը վեր է, քան մեր երկրի անվտանգությունը։ Ես զարմանում եմ նաև, որ ընդդիմությունը չի այդ հարցը բարձրաձայնում, հասկանա ինչ է։ Պարոն Հակոբյան, կամուրները այրել են իրար մեջ, իրենք չեն համագործակցում էլ։ Ավելի ես վերջին ժամանակաշրջանս ընդհանրապես, որովհետև քաղաքացական պայմանագիրը ինչ հարց ընդդիմությունը բարձրացնում է, վերանդարարում են, չգիտեմ, անցյալը, նախկիններ, ներկաներ, թալան, կոռուպցիա, էսեն, այդ բոլորը զուգահեռ պիտի գնա դրա մասին, պես չէ, ուզում ես կոռուպցիան բացահայտես, դրա մասին ընդհանրապես չպիտի խոսես։ Եթե ուզում ես նախկինները, նախկին վարքերը վերանա, դրա մասին չպիտի խոսես, որ մարդիկ մոռանան, որ այդպիսի բարքեր լինում է, որտեղ դու այսօր խոսում ես երիտասարդը, որը ունի մտածելակերպ, այդպիսի ասում է, դա այսպես հնարավոր է, նաև այսպես ապրած ու լավ ապրած։ Ընդդիմությունը չի վստահում իշխանությանը, ասում է, անփորձեք, անբանեք։ Դենց չեն ասում, ասում են թուրք, ասում են դավաճան։ Դու արդեն հասցրել են այդ մակարդակի, բայց կարծում եմ դա մեզ բոլորիս լավ տեղ չի տան։ Շնորհակալ եմ, պարոն գեներալ, մտահոգիչ, բայց միևնույն ժամանակ հետաքրքիր զրույց էր, հուսով եմ համապատասխան մարդիկ, համապատասխան ենթադրություններ և եզրակացություններ կանեն ձեր խոսքից, քանի որ դուք պատահական մարդ չեք, մեր բանակի գեներալներից եք։ Շնորհակալ եմ, կհանդիպենք մոտ։ Եթե կարողացել եմ այս հարցազրույցի ժամանակ որևէ մի լոմայով օգուտ բերել մեր երկրին, շատ շնորհակալ կլինեմ։ Առողջ, պարոն գեներալ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Պաշտպանության բանակի նախկին հրամանատար, Հայաստանի զինված ուժերի նախկին գլխավոր շտաբի պետ, գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Առողջ եղեք։